Շնորհակալ եմ, բարև ձեզ, սիրելի արարածներ։ Շնորհակալ ենք այս հանդիպման համար։ Ընտրարշավին 7 օր անցել է, սիրելի հայրենակիցներ, մնացել է ընդամենը 5 օր։ Մենք այս օրերին լինում ենք Հայաստանի գյուղերում, մարզերում, հանդիպում ենք մեր քաղաքացիների հետ, փորձում ենք ներկայացնել մեր երկրի վիճակը ամբողջությամբ, ցույց ենք տալիս դրանից դուրս գալու ճանապարհները, ելքերը եւ առաջարկում ենք լուծումներ։ Սիրելի հայրենակիցներ, մեր երկիրը վտանգի մեջ է։ Մեր երկրում կա ճգնաժամ, ճգնաժամ կա տնտեսության մեջ, երկրի սահմանները վտանգված են, կա ներքաղաքական ճգնաժամ։ Այս մարդիկ, որոնք 3 տարի առաջ խաբելով մեր ժողովրդին, մոլորեցնելով, կեղծ խոստումներով եկան իշխանության, աստող 3 տարիների ընթացքում քանդել են ամեն ինչ, ինչ հնարավոր էր։ Երկիրը բերեցին, հասցրեցին պատերազմի, պառակտեցին մեր հասարակությունը, թշնամություն ու ատելություն սերմանեցին մեր հասարակության մեջ, երկիրը տարան պատերազմի, ունեցանք խայտառակ պարտություն եւ այն իշխանությունը, ու մորոք ունեցել ենք այս ողբերգությունը եւ դժբախտությունը, փորձում է հունիսի 20-ին վերարտադրվել եւ մնալ իշխանության։ Իմ գործընկերը արդեն ասեց, այսինքն ինչ պատճառ կա, մեկ հիմնավորում արդյոք կա, որի համար այս իշխանությունը պետք է շարունակի լինել իշխանության։ Եթե այսօրվա իշխանությունը հունիսի 20-ին վերարտադրվի, Հայաստանը մտնելու է նոր խորը ճգնաժամի մեջ, արդյունքում մենք կորցնելու ենք ամբողջապես մեր պետականությունը, ոնց որ այս իշխանության գործունեության արդյունքում կորցրեցինք Արցախի 75%։ Տեսեք, այսօր շատ խորհրդանշական օր է։ Այսօր մեր եռագույնի օրն է եւ խնդրում եմ ծափահարենք։ Եվ ամենևին պատական չէ, որ այսօր Շուշի են այցելել Էրդողանը Ալիևի հետ։ Ամենևին պատական չէր, որ կապիտուլացիայի հայտարարությունը արվեց նոյեմբերի 9-ին Ադրբեջանի դրոշի օրը։ Արդեն մեր մոտ տպավորությունն է, որ այս ամեն ինչը համաձայնեցնում են Հայաստանի իշխանությունների հետ։ Եվ պատական չէ, որ այսօր ինքը 1400 ոստիկանների ուղությամբ գնացել է Սյունիք ու կարծես տպավորություն է գնում է Սյունիքը գրավելու։ Այս ամեն ինչը, սիրելի հայրենակիցներ, պատականություն չէ։ Այս մարդը, որը մուրճը վերցրել ընկել է Հայաստանի գյուղերը, մարդկանց վրա մարդը մատ է թափ տալի, չգիտեմ, ելույթներ է ունենում, թշնամանք սերմանում, բայց ամեն անգամ ելույթի վերջում ասում է, մենք թուրքերի հետ պետք է ապրենք հաշտ խաղաղ։ 3 տարվա մեջ որևէ թթու բառ Ալիևի նկատմամբ չի ասել, բայց շարունակ հոխորտում է, մատ է թափ տալի մեր ժողովրդի վրա, հոգևորականի վրա, դատավորի վրա, դասախոսի վրա, ուսուցչի վրա, դպրոցի տնորենի, համայնքի ղեկավարի եւ ընդհանրապես հայ մարդու, Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Բայց միշտ վերջում ասում է, որ մենք պետք է թուրքերի եւ ադրբեջանի հետ հաստատենք խաղաղություն։ Հիշում եք, որ ասում էր Ալիևը կիրթ եւ բանիմաց ազնվորությունը։ Սա է այսօրվա իշխանության տեսակը։ Այսօրվա Հայաստանի ղեկին հայտնվել են այս մարդիկ, որոնց պետք է հունիսի 20-ին ձեր օգնությամբ, ձեր մասնակցությամբ քշենք, վռնդենք այս իշխանությունից, որպեսզի կառուցենք մեր երազած հայրենիքը։ Մենք խնդրում ենք ձեր աջակցությունը, խնդրում ենք ձեր ակտիվությունը, որպեսզի համատեղ ուժերով հունիսի 20-ին հասնենք մեր նպատակին եւ կառուցենք հզոր ուժեղ Հայաստան։ Ուրեմն հունիսի 20-ին համար 24-ին դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալ եմ։